դեպքում պան Յոլյան Պան Յոլյան ամեն դեպքում ոչ միայն ընդդիմադիր պատգամավորներն էին ձեզ քննադատում, նաև իշխանության ներկայացուցիչները։ Այս առումով չունի նորմալ բանա, եթե վաղը խոսենք էլի։ Ես մի անգամ հարցը տվեցի, կարակ 4-րդ անգամ էլ տակ, ասեցի ոչ, չէ, ասեցի ոչ, ոնց որ լսել եք դուք։ Պատճառներ են նշում, ասում են Սերժ Սարգսյանի մտերիմն է եղել, հիմա այս ինչպես եղավ, որ… Վաղը կարող եք այդ նույն հարցերը տալ։ Ես այդ պատճառների հետ կապված հրապարակին հարցազրույց տվել եմ, կարող եք բարձրացնել նայել, բայց վաղը ավելի հանգիստ, զուտ, ուրեմն Մամլո ասուզնիցին համահունչ, բոլոր և անձնական և որոշ ոչ անձնական։ Հնարավոր է վաղը հրաժարական ներկայացնել։ Կապենի մասին ներկայացնել։